havuz dışarıda sa andınlara pima ne aysa ne aysa stres kudreli çürü çenk alın kaşık andaneli vicaka te ova alın çanım da çenk alın asın çigiden ofkeren Իրոպե խոնավություն այս կողմիցա։ Հիմա նայեք, այս ծավաղը անել եմ տվե, մի կերպ, էտել ասեմ, մի կերպ, որովհետև ասում էին դուք ձեր միջոցներով պիտի անեք, ես հա, էլի անեմ, գայցա հանրակացարանա, եթե արեցի, հետո, ստեղից ուր ինչ անես, սաղ ջուրա, ես իմ ձեռքով անեմ, ամեն ինչը անեմ, քաշելա, դաժե սաղ, սաղ խոնավա, նույն պատմությունը, դու հալետի ջուրը լրիվ գալիս է սենյակա մտնում, երեխենի վիճակի չի ստեղ ապրելու, դե քո սենյակը փոխեց, ոչ թե ասես սենյակ չկա, կարող է ապրողներ չկան, բայց այդ ապրողների սենյակը կարելի է, չէ, մարդկանց, տան որ այս նման երեխեն գոնե մի քիչ նորմալ է նելի երեխուն չի կարելի խոնավ տեղ 1000 երանի իմ տնակը ոչ երանի այս քարի շենքը մարդիկ որ ասում են քարաշենա ապահով աստեղ ես ապահով ոչ մի բան չեմ տերում ինչքան կարելի է բողոքել ինչքան կարելի է հեռուստացույցով սայթերով եւ այլն ելույթ ունենալ միջև երբ եւ ինչքան ժամանակ Սենյակի կաթոցքը ահավոր է, ոչ թե կաթոցքա, սա սելավի ջուր է, եթե հիմի ձյունը հալվեց, ես այսենց պտի շարեմ բոլոր լողանալու մեծ տաշտերը, ոչ թե թասեր այլ լողանալու տաշտերը. Երկ ու դուր են կրասկել, առաջ հարգեմ չգիտեմ ինչ բլոկ շարեցին, ինչ արին ու իպր թե ուզմեին վրոձի իրանց ասելով սենց ասեմ ավելի ճիշտ, բաղնիկ սարքեն թե ինչ անեն ժողովրդի հիմար տենց էլ դա էլ էտա օթը սառուցի վրա գրեցին, հենց մնաց օթը կախված, տանիքի հարց է եկած որ բանի, տեղ է կացրել են, ցույց ենք տվել, որ կաթմա, այս բնակիչ է, այն մյուսը, այն մյուսը, բոլորը ցույց են տվել, մասամ ժոլոբներ ա փոխվել մի քանի թե հիմի շիֆր են դրել, թե ինչ են արել, ես իմ տան գրել, այս մեր տան կրշի մասը հատվածը ես բրցացել եմ ընդ է կտոր շիֆրներ, այլ աշխատողներն էլ են տեսել, ես եմ քանի հատ շիֆրներ դրել,